Սարգելի գործընկերներ, դուք տեղակ եք, թե կառավարությունը ինչքան մեծ ուշադրություն եւ մեծ կարեւորություն է տանում տալիս կրթության ոլորտում իրականացվող քաղաքականությանը, եւ ես առիթներ ունեցել եմ ասել, թե ինչու չեմ ուզում կրկնել։ Ընդհանրապես ուզում եմ արձանագրել, որ 2023 թվականի բյուջեով 2018 թվականի նկատմամբ աճը ֆինանսավորման կրթության կազմում է շուրջ 70% կամ 90.6 միլիարդ դրամ։ Տոկոսները էլ եմ ուզում արձանագրել, որ հաշվարկված են դրամով, և դրամի արժևորումը որևէ կապ չունի այս տոկոսային աճերի հետ։ Եվ իսկ 2022 թվականին մենք հասցրել էինք արդեն կրթության ոլորտի ֆինանսավորումը ավելացնել 59% կամ 71.4 միլիարդ դրամով։ Չափազանց կարևոր հեղափոխական գործընթաց է տեղի ունենում հանրակրթության ոլորտում, և մենք ստեղծել ենք մի մեխանիզմ, արդեն որի մասին շատ ենք խոսել և դրա մասին արժե անընդհատ խոսել, որի արդյունքում ուսուցիչները իրենք կարող են որոշում կայացնել իրենց աշխատավարձերի կրկնապատկման և երբեմն նույնիսկ եռապատկման մասին։ Խոսքը ուսուցիչների կամավոր ատեստավորման համակարգի մասին է, և ես ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում արդեն կան հարյուրավոր ուսուցիչներ, ովքեր այդ կրկնապատկված և եռապատկված աշխատավարձը ստանում են, և տխուր եմ, որ Հայաստանի Հանրապետությունում դեռ կան հազարավոր ուսուցիչներ, որոնք դեռևս այդ հնարավորությունից չեն օգտվել, բայց ոչինչ, մենք կշարունակաբար մեր սիրելի ուսուցիչներին կքաջալերենք, որպեսզի նրանք այդ ուղությամբ շարժվեն։ Բայց նաև 2023 թվականի համար ես խնդիր եմ առաջադրել կրթության, գիտության և մշակույթի և սպորտի նախարարությանը, որ ուսուցիչների ատեստավորման և համապատասխանաբար աշխատավարձերի աճի այս համակարգը ներդրվի նաև երաժշտական դպրոցներում, արվեստի դպրոցներում, մարզադպրոցներում և մանկապարտեզներում համապատասխանաբար դաստիարակների համար։ Իհարկե, ի սկզբանե ինչու նրանք համակարգի մեջ չեն եղել, որովհետև այս դպրոցների և կրթական հաստատությունների մի մասը գտնվում են ՏԻՄ համակարգի ներքո, և այստեղ զուտ ֆինանսական, կառավարչական հարցեր կան, և այդ հարցերը պետք է լուծել, բայց միանշանակ է, որ համակարգը ատեստավորման իրեն արդարացնում է, և մենք պետք է շարունակենք գնալ այս ճանապարհով։ Ընդ որում մեր քաղաքական ուղերձը հետևյալն է, որ սա մեկ անգամյա գործողություն չէ, ուսուցիչների և ընդհանրապես կամավոր ատեստավորման համակարգը, որը մենք կտեսնենք, որ հետագայում նույնպես, այսինքն իր շրջանակ ընդլայնելու է այլ համակարգերի վրա, իհարկե հաշվի առնելով այդ համակարգերի առանձնահատկությունները, և դա պետք է լինի պարբերական գործընթաց, այսինքն ուսուցիչները և մյուս այդ համակարգի շահառուները պետք է պարբերաբար, դա քաղաքական որոշման հարց է, մենք դա կքննարկենք, կորոշենք 3 տարի մեկ, թե 5 տարի մեկ պիտի անցնեն ատեստավորում, որը կլուծի 2 հարց, առաջինը պետությունը, հանրությունը վստահ կլինի, որ աշխատանքը վստահել է պատշաճ որակավորում ունեցող մարդկանց, իսկ նրանք աշխատողները կիմանան, որ իրենց որակավորումը հաստատելով կամ վերահաստատելով նաև սոցիալական լրացուցիչ երաշխիք են ստանում աշխատավարձերի տեսքով։ Եվ այո, մենք այսօր շատ ուրախ ենք, որ կա հնարավորություն, որ ուսուցիչ Հայաստանում ստանա 400,000-450,000 դրամ աշխատավարձ, բայց մեր նպատակադրումն է, որ ուսուցիչ Հայաստանում ստանա 800,000-900,000, 1,200,000 դրամ աշխատավարձ, և սա ամենևին էլ այսպես ուտոպիստական նպատակ չէ, այս ատեստավորման համակարգը մեզ այդ հնարավորությունը տալու է։